Երանի այն մարդուն, ով քեզ սիրում է իր ամբողջ սրտով եւ ատում է աշխարհն ու այն ամենը, ինչ նրանում կա, որպեսզի քեզ ունենա միայն, Սուրբ Տիրոջդ։ Եթե որեւէ մեկն այսպես անկեղծ սիրի Աստծուն, նրա միտքը երբեք չի լինի երկրի վրա, այլ միշտ վերեւում, որտեղ նա է, ում ինքը սիրեց, բաղձաց եւ ծարաւեց մտքով։ Այնտեղ է նա քաղցրություն զգում, այնտեղ է լուսավորվում, այնտեղ է հագենում քաղցրությամբ եւ Աստուծո սիրով։ Երանի նրան, ով ճաշակեց նրանից եւ չհագեցավ Աստուծո սիրո քաղցրությամբ, որի մասին ով կարող է արժանապես խոսել։ Պողոս առաքյալը, որ ճաշակեց նրանից եւ հագեցավ նրանով, աղաղակում եւ ասում է. «Ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունները, ոչ այլ բաներ, որ այժմ կան, ոչ գալիքները եւ ոչ զորությունները, ոչ բարձրություն, ոչ խորություն եւ ոչ մի ուրիշ արարած Աստուծո սիրուց չի կարող բաժանել այն անձին, ով ճաշակեց նրա սիրուց»։